բարե բոլորին, հուսամ լավ եք, այսօր մենք գնում ենք ինք սիրելի խանութը, որտեղ ամեն ինչ վաճառվում է 1 դոլարով։ Ես անգերց ասաս չգիտեմ, ես ինչ եմ ուզում առնել են դխից, բայց մտատեցի, որ ձեզ հետաքրքիր կլինի, ու դրա համար որոշեցի գալ այստեղ ու նկարել ձեզ համար, հիմա ձեզ ցույց տամ, թե ինչ տեսք ունի խանութը։ Dollar Tree խանութում ամեն ինչ մի դոլարա, ամեն ինչ էստեղ մի դոլար արժի, մի հրաշք խանութ, հիմա ձեզ ցույց տամ, թե ինչ են վաճառում էստեղ։ Եկեք էստեղից սկսենք, ինքը սովորական խանութ, ուղղակի ամեն ինչ մի դոլարա, ինչ կա չկա, ես կոսմետիկայի բաժինը, որպես կանոն ամեն ինչ չինական, մենք էստեղից բան չենք առնում, բայց ես մի բարկեմ գնամ վերցնեմ արկղը։ Ու տեսնենք ինչ ենք առնում։ Այստեղ ինչեր են, pain relief, այստեղ նույնիսկ սնունդ են ծախում, պաճառում, սորկեր, բայց անկեղծ ասած իսկ կյանքում այստեղից ոչ մի սնունդ առաջ չկա, մենք այստեղից որպես կանոն միշտ առնում ենք վաֆլի, բայ վաֆլի ունեն, ուրեմն ես վաֆլին իմ ամենասիրելի բանն է Հայաստանում, ես չգիտեմ ինչքան եմ վաֆլի սիրում, հիշում եք կար շանթի վաֆլիները, ես ամամոս կների ու կասի վաֆլի ախորժակը քաշեք, ուրեմն այդ շանթի վաֆլիները, ես երազում եմ դրա մասին ու չկա ոչ մի տեղ, այստեղ մեկ-մեկ սենց խանութներում մեկ էլ կտեսնես որտեղից որտեղ վաֆլի է, բայց իրանց մոտ այդ վաֆլին, այդ վաֆլին, որ ես եմ սիրում, շատ այդպես հասվատեպ լինում, ու պարզվեց այս խանութում կա, այստեղ էլի սնունդի բաժինը, բայց ինչ-որ մեծ բան պետք չի, ой, սրանք ինքան հարմար բաներ են, ես չի պատկերացնում կյանքում, որ սրանք այդքան պետքական բաներ են, ինչ կա դնում ես մեջը, նա վաճառում են մի հատը մի դոլար, ըստ որակը ինչի, բնականաբար ինքը այդպես այն որակով չի, ինչը որ լավ որակով է վաճառում, ու սրանք եշան չեն, երբ որ լավն ես առնում, ես դա շատ անիմաստ բան է, բացարձակ մի դոլար է չարժի, իրա վրա ծախսել, նապսներ, այն որ նոր են գալիս մարդիկ ու ձեռքներին շատ գումար չի լինում, կարելի է գալ այստեղից ամեն ինչ առնել, հետո հենց արդեն մի քիչ լավանա, կարող եք գնալ ավելի թանկ ու հաճելի սպասք առնել, այս ամեն ինչ, ու այստեղից շատ են օգտագործում, ասեմ ի դեպ, ասենք ծնունդների համար եւ այլն, որ գալիս են մարդիկ, գալիս են այս բաժակները, առնում են ամեն ինչ ու հետո հավաքում են ու սիրում գցում են, ոչ տանջվել կա լվանալու վրա, ոչ մի բան, ես էլ էյ, այստեղ fresh and natural, ինչա ես, ինչա հետա գրքինը, ո, սոդա, սոդա, ես սոդա ունեմ, բայց իտեպ ինքը խանութում շատ ավելի թանգա, մի դոլար, այստեղ ինչ եմ գաճառում, ուզեմ հիշեմ ինչա պետք, որ ուղղակի առնեմ, դիսկեր, մենք ամերիկացիներս ես դիսկեր կծախնք 21-րդ դարում,
Թե ում ա պետք։ Ինչպես միշտ շան բաժինը, սա սրբությունն ամեն խանութում, միշտ պետք է ամեն ինչ լինի շան համար։ Այդ մարդիկ իրենց շանը մի այլ ակնածանքով են վերաբերվում, էլ սնունդ, էլ խաղալի։ Այստեղ գրենական պիտույքների ես որպես կանոն իմ համար, եթե ծրարա պետք լինում, այդպես բաներ գալիս են, միշտ այդտեղից եմ առնում, որովհետև ինչ իմաստ ունի, շատ գումար տալ չէ, եթե կարող ես էշան առնել, բայց ինձ թվում է պետք չի։ Մոմերը իդեպ ռամկաների մասին, բոլորները անգովքիր ուզում են գան Ամերիկա, ձեզ մասնագիտություն եմ առաջարկում ռամկա պատրաստել։ Այստեղ մարդիկ ամեն ինչ ռամկայի մեջ են դնում, ամեն ինչ, ասենք գնում են ինչ-որ մի հատ հասարակ ամսագրից, կտրում են իրան դուրս եկած դուրեկաց նկարը, հետո մի հատ անենց մի հատ շոգեղ ռամկայի մեջ են դնում, դու ցես նայում ես պատից կախված, ասում ես էս ինչ սիրուն նկարը, որտեվ այդ ռամկան որ դնում են, ահա որ սիրուն տեսք ա տալի, հետո պարզվում ա ինքն ամեն ամսագրից կտրած ինչ-որ մի հատ թղթի կտորը, այնպես որ ցես մասնագիտություն, վստահեցնում եմ միշտ գործ կունենաք։ Ինչ մաքուր է, չէ, սենց թափում են ու գնում։ Ահ, ես միշտ նաև ատկրոյտկաներ եմ էստեղ առնում, այս ատկրոյտկաները ուրիշ խանութում նեք, 2 for 1, 2 դոլարով, մի դոլարով 2 հատ առնում ես, իսկ ուրիշ խանութներում նույն ատկրոյտկան, իսկ նույն ատկրետկան 5-6 դոլար, հենց ծնունդա լինում գալիս ես էստեղ մի հատ քո ատկրետկան առնում, ու ինչի իմաստ ունի շատ փող տալու բացարձակ։ Ու ես հիմա մտածում եմ ծնունդ ոնց որ թե մենք չունենք, իմ ծնունդն ա գալիս, բայց դա իմ համար առնել։ Սեն ամերիկացիների սիրած բանը ամեն ինչ ուրեմն պետք ա լինի արհեստական ամաններում, այս սփռոցներով, ուտպես հենց ինչ-որ առիթա լինում, այս ամեն ինչը սիրուն կազմակերպում են, հետո սիրուն հավաքում են ու գցում, այս ինչ-որ դա ամանը։ Հաց թխելու աման, քանի որ ստեղ հաց թխել ենք սովորել, պարսում ա լիկա հաց թխելու աման ենք կա, բայց ես շատ ունեմ արդեն, ամեն ինչ սովորում ես, չես Ամերիկայում գալիս ես հաց թխել, ճաշեփել, կահույք հավաքել, այս տոպրակները բա ինչ թանկ են ուրիշ տեղ, այստեղ ամառ մարդիկ գալիս են ու սիրուն առնում են այստեղից, եթե կամ խոսքով տեսնենք, ուզում հիշեմ էլ ինչ ա պետք, բայց ոչ մի բան, մի խոսքով սա էլ իմ սիրելի խանութը, մի դոլարանոց, որտեղ ամեն ինչ կարող ես էժան առնել, բայց իհարկե որակը ինչի պետք ա հիշել ու առնել մենակին, ինչ-որ մի կանգամի օգտագործմանը, բայց ոչ ավելին, հարեստական ծաղիկներ ստված են։ Այս ամերիկացիները ձեզ պատմեմ, ծաղիկ բուկետ սարքելուց 17 կիլոմետրերով հեռու են, այնպես որ մեկ այլ մասնագիտություն ձեզ, եթե դուք սիրուն կարողանում եք ծաղիկներ հավաքել, և ոնց է կոչվում այդ մասնագիտությունը, ծաղիկների դիզայն կարողանում եք անել, ես վստահեցնում եմ ձեզ էստեղ շատ լավ գործ կունենաք, այ ես այտենց սիրուն շնորք ունենայ,
ու անեի սովորելու ես կամ փոխարեն գնանք ինձ երկու բանի համար վճարենք ու դուրս գանք Ես էլ իմ սիրած խանութը շատ շատ գումար ծախսեցինք մի ամբողջ երկու դոլար բայց պետք է միշտ հիշել որ իրանք նաև հարկերն են մեջը հապաղում այնպես որ միշտ մի փոքր ավել եք վճարելու այդ պետք է միշտ անպայման իմանալ այդպես հուսամ ձեզ հետաքրքիր էր փորձեմ էլի ձեզ մանրամասն պատմել թե ինչպես են այստեղ ապրում ինչ խանութներ կա որտեղ կարող եք գումար խնայել ու այդպես Եթե ձեզ ինչ-որ հարցեր կամ որ հետաքրքիր է, անպայման նշեք և մի մոռացեք պաշտպանորդագրվել ամենակարևորը։ Շնորհակալ եմ շատ։